ձեր թույլտվությամբ մի կարճ հանգամանք նշեմ, այնուհետև սիրով նաև ձեր հարցերին կպատասխանեմ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղ բանտարկյալ հանդիսացող մեր գործընկերը Դավիթ Ղազինյանը հանդիպել է հերթական իրավունքի նկատմամբ նսեմացնող, ինչ-որտեղ ծաղրող վարքագծի։ Ներկայացնեմ շատ հստակ ինչ է տեղի ունեցել։ Քննչական մարմինը, դատախազությունը քաջատեղյակ լինելով, որ այսօր Դավիթ Ղազինյանը ձեռք է բերելու ազգային ժողովի падգամավորի կարգավիճակը, հասցրել են կայծակնային, ռեկորդային, աննախադեպ արագությամբ գործը ուղարկել դատարան։ Այն պարագայում, որ բոլոր տվյալները փոխանցվել էին թե քննչականին, թե դատախազությանը։ Դուք տեղյակ եք, որ Դավիթ Ղազինյանը անձամբ ներկայացել էր նախաքննական մարմնին, երբ դեռ նույնիսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը չկար։ Դուք տեղյակ եք, որ Դավիթ Ղազինյանի դեպքում դատարանը միակ ռիսկը, որ տեսել էր մի գործի շրջանակներում, որտեղ նյութ չկա, դա իբրև խոչընդոտելու ռիսկն էր։ Պատկերացրեք նախաքննության ավարտը ինչ է, չէ՞ իրենից ենթադրում, որ այդ ռիսկը ուզես-չուզես պետք է նվազի։ Բայց Դավիթ Ղազինյանի դեպքում նաև, չնայած նրան, որ մենք միջնորդել ենք, որ վերջինս հարցաքննվի, որ եթե կա այդ խոչընդոտելու ռիսկը իրենց պատկերացրած, առերեսում տեղի ունենա, ոչ մեկը չեն արել։ Ինչի չեն արել, որ մինչև այս նիստը գործը ամեն կերպ ուղարկեն դատարան, որ երբ այս նիստը ավարտվի եւ մեր ձեռքի տակ լինի այլևս արձանագրությունը նրա վերաբերյալ, որ Դավիթ Ղազինյանը падգամավոր է եւ չի կարող լինել կալանավորված, վերջիններս ասեն իրենք լիազորություն չունեն։ Այսինքն գործը արդեն դատարանում է եւ դատախազը չունի լիազորություն վերացնելու կալանքը։ Սա իսկապես ամփոփեմ խոսքս, սա աբսուրդի նոր նշաձող է։ Մյուս հանգամանքը, որ ուզում եմ նշեմ, տեղի է ունենալու այսօր ժամը 17:00-ին։ Դուք երևի թե ԿՀ օրակարգը ուսումնասիրելու դեպքում նկատած կլինեք, որ 17:00-ին կա դատախազության մի միջնորդություն։ Ոչ մի ուրիշ տվյալ բացահայտված չէ։ Այսօր ես ուզում եմ ձեզ հայտնել, որ նշվածը վերաբերում է Նարեկ Կարապետյանին։ Նարեկ Կարապետյանին վերաբերող միջնորդություն է ներկայացվել այն նույն տրամաբանությամբ, որով երբ ներկայացվել էր, այն վերադարձվել էր։ Կհիշեք Հովակիմյան Վահագի կողմից մի հրատապ նիստ տեղի ունեցավ, որևէ մեկին չէին իրազեկել, դուք տեղեկացված չէիք, մենք տեղեկացված չէինք, որտեղ վերադարձրել էին այն տրամաբանությամբ, որ այլևս նշված հարցը ԿՀ-ի տիրույթում չէ։ Հիմա պատկերացրեք 15:00-ին Նարեկ Կարապետյանը ձեռք է բերելու падգամավորի կարգավիճակ, այսինքն ունենալու է այլևս անձեռնմխելիության ամենաբարձր աստիճանը, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր վերաբերյալ միջնորդություն պետք է քննության առարկա դարձի։ Ինչ է լինելու դրա ճակատագիրը, հերթական քաղաքական հետապնդման, միջամտության, ամեն կերպ, որ Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտեն, խոչընդոտեն։ Գիտեք, սա մեղմ ասած իրավունքի նկատմամբ ծաղր է։ Ինչ քրեական վարույթ է։ Հիմա դուք օրինակ կհարցնեք ինձ, թե Նարեկ Կարապետյանի վերաբերյալ ինչ քրեական վարույթ է։ Տեղեկություն չունեմ։ Ավելին, նշված տվյալը իմանալով հանդերձ, որ 17:00-ին նիստը փաստորեն Նարեկ Կարապետյանին է վերաբերում, մենք ունեինք մեր դիրքորոշումը, որ ներկայացնենք դիրքորոշում, որ ժամանակ տրամադրվի, ծանոթանանք այդ անհասկանալի նյութերին, որոնք վստահ են, առնչություն չեն ունենալու Նարեկ Կարապետյանին, բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումը տարբերվում է տվյալ դեպքում իմ որպես իրավաբանի, փաստաբանի դեռևս այդ կարգավիճակում։ Վերջինս դեմ է դրան, որ նման դիրքորոշում ներկայացնենք եւ ժամկետ ուզենք այս մասին։ Քաղաքացիություն թաքցնելու մասին։ Փաստացի միջնորդությունը դրան է վերաբերում։ Ընտրություններին է առնչվում։ Ժողովը ճիշտ է խախտում է, այլ նաեւ սահմանադրական խախտում է, այլ ընդհանրապես երևույթ չենք տեսնի։ Իդեպ ես հիմա արդեն ինքս իմ նկատմամբ որոշակի քննադատություն ունեմ, շատ հարցեր ունեմ, բայց այս հարցում էլ եւս ես հաճախ խոսում եի Սոմալիի հետ համեմատականի մասին, որտեղ գիտեք դեռ կան ծովահեններ, երևի թե այնքան շատ ասեցինք, որ մեր իրականության մեջ նույնիսկ ինչ-որ հարցերում Սոմալին կարծես թե ավելի մեծ իրավունքի պաշտպանության նշաձող է սահմանում, քան Հայաստանի Հանրապետությունում իրավապահ մարմինները։ Պարոն Վարդևանյան, Նարեկ Կարապետյանի վարույթը ընտրություններին է առնչվում։
Ես Նարեկ Կարապետյանի վարույթը կարող եմ հստակ ասել, որ իրավաբանության հետ առնչություն չի կարող ունենալ, որտեղ չի կարող լինել մի վարույթ։ Ես նշված տվյալներին դեռ չեմ տիրապետում։ Այլ երկրի քաղաքացիության վերաբերյալ այնպիսի տվյալներ են հասանելի նաև քննչական մարմնին, որ իմ կարծիքով եթե դուք դիմեք քննչական կոմիտեին եւ իրենք ունենան բավարար ազնվությունը իրենց նաև պարտականությունների տեսանկյունից պետք է հայտնեն, որ նշված վարույթը կարճվել է։ Այլ տարբերակ ուղղակի չունի։ Պարոն Վարդևանյան, նախաքննությունը շարունակվել, մեկը կարծեմ բանակից ազատվելու հետ էր կապված, մեկը էլ այդտեղ Ռուսաստանի ազնագիր։ Երկուսն էլ, այսինքն այստեղ այլ տարբերակ իրավական չկա, բայց հիմա ի վերջո ինչ են ցանկանում դատախազությունը, որ ԿԸՀ-ն այսօր անի, եւ երևի թե ինչ որ ստվերային չի բացառվում նաև որոշակի վարժություններ պետք է տեղի ունեցած լինեն, ամեն ինչ էլ հնարավոր է, բայց մի բան հստակ է, նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը նույն կազմով կհիշեք, վերադարձ դատախազության միջնորդությունը։ Դատախազությունը փաստորեն նորից է այն ներկայացրել եւ ոչ թե ներկայացրել է այսօր, կարծես տվյալը դրա վերաբերյալ պետք է ավելի վաղ տեղի ունեցած լինի։ Ինչևէ, մանդատ վերցնելու հետ կապված թեման փոխենք մանդատի, նախորդ անգամ դուք հրաժարվեցիք մանդատ վերցնել, պատճառաբանություններ ներկայացրեցիք, այս անգամ հայտարարություն չեք տվել, առավոտյան Բուհարմելոյան եք տվել, այսինքն դուք ինքնաբացարկների ներկայացման վերջնաժամկետը 20:00 բոլոր Պարոն Մակարյան, դուք նոր մոտեցաք, ես այստեղ կարծում եմ հարցադրումը, որը ներկայացրեցիք, որ դրան նույնիսկ չի թուլանա։ Գասպարյանը Ամրապնդի թե ոչ նշված։ Այն պայդրությամբ, երբ մենք հիմա ապահով հասկանում եմ, որ կարող են հրանցնել Գամավորի կարգավիճակը ստացել են միաձուլություններ են այլ կարգավիճակ տալիս է ուշադրություն ինչև թվականի հուլիսի 21-ի այսինքն մենք կարող չի ասել, որ երկար որևէ մի մասնագետ քննիչ այն համարել է ակնհայտ անհիմն այնուհետև 11:01 ենթադրում եմ 10:30 մենք ներկայացել ենք Օրինակ առերեսում կատարեք, հարցաքննեք Դավիթ Ղազինյանին, քննիչը այն թողել է առանց քննության, գիտեք ինչ պատճառաբանությամբ, որ արդեն մեղադրական եզրակացությունը ուղարկել է դատախազին։ Այսինքն սենց արագություն, հարգելիներս,
Ես իդեպ ասեմ նաև, որ աշխատանքային կարգով 3 փորձել եմ նաև կապ հաստատել հսկողություն իրականացնող դատախազի հետ։ Հսկողություն իրականացնող դատախազի հետ աշխատանքային ձևաչափով կապ հաստատելը ողջամիտ երևույթ է, քանի որ դատախազի նույնիսկ համարը համապատասխան դատավարական որոշումներում գրվում է։ Պատկերացրեք, ես այդ համարին Արտուր Դանիելյան, ես փորձեցի կապ հաստատել այդ հեռախոսահամարով, պատասխանեց մի կին, խնդրեցի, որ փոխանցեն հեռախոսը դատախազ Դանիելյանին, որ խոսենք Ղազենյան Դավիթի խափանման միջոցի հետ կապված հարցի շուրջ, որովհետև պատգամավորի կարգավիճակ է ստանում եւ այլն, ստացա պատասխան, որ նման դժվարություն կա, պայմանավորված այն հանգամանքով, որ ես զանգահարել եմ Կոմվերսբանկի հաշվապահություն։ Գիտեք, դատավարական ակտերում, երբ նշվում է հսկողություն իրականացնող դատախազի հեռախոսահամարը եւ նման վերաբերմունք է տեղի ունենում, սա իսկապես միգուցե նաեւ դա էլ էր պայմանավորված նրանով, որ ինչքան հնարավոր է արագ, այո, հաշվապահության։ Հայտնեցին, ամեն դեպքում հիմա ես ներողություն եմ խնդրում Կոմվերսբանկի հաշվապահությունից, որ նման ահազանգ էի ներկայացրել։ Պարոն Վարդանյան, Նարեկ Կարապետյանի մասին կրկին հնարավոր է, որ այսօր գործընթացների արդյունքում ցույց տան Նարեկ Կարապետյանին ընդհանրապես մտել ազգային ժողով կամ փորձեն Դուք ձեր հարցադրմամբ շատ ճիշտ հանգամանք եք վկայակոչում այնքանով, որ գտնում եմ, որ սա ոչ միայն քաղաքական հետապնդման, իրավունքի նկատմամբ ծաղրի, քաղաքական թատրոնի, ինչ որ հերթական վրեժխնդրության, չգիտեմ, բայց նաև ազգային ժողովում ուժեղ Հայաստանի գործունեության խաթարմանն է ուղղված, այդ թվում հենց Նարեկ Կարապետյանի անձով պայմանավորված։ Այստեղ իրավաբանություն տեսնել ողջամտորեն հնարավոր չէ։ Չկա ընդհանրապես, բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն են նաև ուզում եմ հատուկ էլի ընդգծել, որ ինքը ուներ անհամաձայնություն, որ մենք այստեղ միջնորդենք, որ ժամկետ տրամադրվի, ծանոթանանք նյութերին, բայց հիմա միշտ դա Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն է։ Կարծում եմ առիթը կլինի հենց ինքը կներկայացնի առնվազն կարելի ասել։ Պարոն Վարդանյան, բայց համաձայնել եք Նարեկ Կարապետյանի հետ չեք ներկայացնելու, ժամկետ չեք ուզելու։ Առնվազն ես Նարեկ Կարապետյանի դիրքորոշման հետ ունեմ անհամաձայնություն, բայց Նարեկ Կարապետյանի դիրքորոշումը պետք է հաշվի։ Պարոն Վարդանյան, այս ամենից հետո չեք կարծում, որ ամեն դեպքում սխալ էր մանդատները վերցնել գնել ազգային ժողով։ Մանդատ ունեք, բայց այս մանդատը թողնում անգամ առաջին նիստի մասնակցեք։ Տեսնենք, կստացվի այդպես, թե ոչ, եկեք այդպես ձևակերպեմ։ Ես էլ կարող եմ ձեզ կատարեմ պնդում, որ իրենց փութաջանությունները դրսևորելով էլ մենք էլ մեր գործողությունները կկատարենք։ Ինչպես մտածում եք, ՍԴ-ում Ես կարող եմ, հետևիդեպ նույն սահմանադրական դատարանի հետ կապված որ նշում եք, միանշանակ սահմանադրական արդարադատության որևէ նշում տեղի չունեցավ, ունենք իհարկե ֆիզիկապես սահմանադրական դատարան, բայց եթե դուք այդ որոշումը ուսումնասիրեք, սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կարելի է նշել, ու առնվազն 2015-ի սահմանադրական բարեփոխումներին հաջորդող ժամանակահատվածում այնպիսի ընտրախախտումների վերաբերյալ արձանագրումներ են կատարվել, որոնք բավարար էին նոր ընտրությունների կամ երկրորդ փուլի նշանակման համար, սկսած վարչական ռեսուրսի չարաշահումից մինչև մի շարք այլ ընտրախախտումների, ընդհանուր մինչև դուք բոլորդ կարծես այդ հարցը հաճախ հնչեցին, չէ՞, հակակոռուպցիոն կոմիտեի ձայնագրությունների մասին։ Պարզվեց ըստ սահմանադրական դատարանի ամբողջ նախընտրական քարոզարշավին այդ ձայնագրությունների հրապարակումը եղել է ընտրական խախտում։ Պատկերացրեք, դա գրել է սահմանադրական դատարանը։ Չնայած նրան, որ օրինակ արդարադատության նախարարն են փութաջանորեն հակառակի վերաբերյալ պայմաններ կատարում։ Գիտեք, այդպիսի արձանագրումները իրենց իրավական ազդեցության տեսանկյունից, երբ մենք խոսում ենք ժողովրդավարության ճգնաժամի մասին, ազդեցություն բավարար չեն ունենում։ Բայց ի վերջո ժողովրդավարության ճգնաժամը հավերժ չէ եւ որևէ մի իշխանություն էլ հավերժ չէ։ Վարդանյան, Նավետի Սարաքելյանը վերցնելու է մանդատը։ Ես կարծում եմ դուք տվյալը պետք է որ ունենալուց լինեք, որ 2026 թվականի հուլիսի 20-ին մինչև ժամը 18:00-ն ինքնաբացարկներ ներկայացնելու ժամկետներ։ Մինչև 18:00-ն մեր գործընկերը ներկայացրել էր ինքնաբացարկներ։ Մեր թիմում երբևէ տարաձայնություններ չեն եղել, մեր թիմում միշտ եղել են քննարկումներ, կարծիքների փոխանակում, բայց միշտ որոշումներում ունենք կուռ թիմ, իդեպ որը շատ դրական հանգամանք եմ նշում եւ կարծում եմ նաեւ դրա հենց ակնկալիքը մեր հանրության այդ առումով
դուք կտեսնեք ազգային ժողովում որակապես մի նոր իրավիճակ, նոր գործունեության մոդել եւ ամենակարևոր հանգամանքը սիրելիներս մանդատներ ստանձնելը դա իսկապես պատասխանատվություն է նախ եւ առաջ մեր հանրության առջեւ այդ որոշումը ինքնին դա մեր պատասխանատվությունն է մեր հանրության առջեւ բայց Իդեպ Նարեկ Կարապետյանը երբ հայտարարել էր մեր թիմի որոշման մասին, որ մենք մանդատները վերցնելու ենք, ստանձնելու ենք, նաև հենց հստակ նշում էր, չէ, որ այդ ամենը ի վերջո քաղաքական հետապնդումների, ռեպրեսիաների մի ճանապարհ է, այլ ոչ թե ինչ-որ մի դրականին մի տված իրավիճակ է։ Նարեկ Կարապետյանի նշված խոսքերի վերաբերյալ իրականության արտացոլումը տեսնում ենք այսօր ժամը 17:00-ին սպասվող նիստին։ Անակնկալներ իհարկե ԿՀ-ից չեմ սպասում։ Այն պարլամենտում, որը անտեսել է 60,000 քաղաքացիները։ Շատ հետաքրքիր հանգամանք եք նշում, առնվազն անտեսող քայլ 1 կատարողը այս կառույցն է, քայլ 2 կատարողը Բաղրամյանի վրա գտնվող Սահմանադրական դատարանն է։ Ինքնին ազգային ժողովը անտեսողը չէր կարող լինել, այլ հարց, որ Հայաստանում կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է իր պարտականությունները կատարի, Սահմանադրական դատարանը իր պարտականությունները։ Մի բանում վստահ եղեք, այնինչ տեղի ունեցավ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ եւ մեր հայրենակիցների շուրջ 60,000 մեր հայրենակիցների կողմից տրված ձայների նկատմամբ պատասխանատվությունը անխուսափելի լինելու է։ Դա այնպիսի մի երևույթ է, որ չի կարող ջնջվել։ Դա այլևս փաստ է։ Եվ ես վստահ եմ ԿՀ համապատասխան անդամներն էլ այդ պատկերացնում ունեն։ Գրեթե նման օրինակ դեպքեր եղել են եւ որևէ պատասխանատվություն ենթադրող հայ, արար, որևէ մեկը իշխանության կողմից պատասխանատվություն չկրել։ Մենք ուզում ենք հասկանալ այդ համոզմունքը, ձեր թիմի լավատեսությունը, ի վերջո մի օր հատելու եք, չէ՞, ի վերջո ստացվում որ գնալու եք եւ ընդդիմություն ինչպես շատ հաճախացնում են աշխատեք Նիկոլ Փաշինյանի մոտ։ Այդ ձևակերպման հետ կտրականապես համաձայն չեմ, դա արհեստական շրջանառության մեջ դրված ձևակերպում է։ Մենք ստացել ենք մեր հայրենակիցների 100,000-ավոր մեր հայրենակիցների վստահության քվեն եւ մենք պետք է պատասխանատվություն ստանձնեինք այդ քվեն իրացնելու, մանդատներ վերցնելու ձևով կամ որոշակի իմաստով պատասխանատվությունից խուսափելու ձևով։ Երկուսն էլ կարող էին ունենալ կյանքի իրավունք, այո։ Մեր քաղաքական թիմի որոշումը եղել է այդ պատասխանատվությունը ստանձնել։ Դրա որոշակի իմաստով, այո, ավելին միջազգային փորձում դուք տեսել եք, թե ընդհանրապես մանդատ չվերցնելը ինչ իրավական հետևանքներ է առաջացրել։ Այն է, իրավական հետևանքներ չի առաջացրել։ Միաժամանակ դուք վստահ եղեք այն գործունեությունը, որը իրականացվելու է, այն դժվարությունները, որոնք հաղթահարվելու են, հաճելիորեն շատերին զարմացնելու են։ Պարոն Վարդանյան, Նարեկ Կարապետյանը լինելու է, գալու է այսօրվա նիստին ներկա լինելու է։ Դա այսօրվա կենտրոնական ընտրական հանձնաժողովում նիստին ներկայությունը Նարեկ Կարապետյանի բնապարտադիր չէ։ Նարեկ Կարապետյանի դիրքորոշումն էլ կարծում եմ նաև լրացուցիչ հնարավորություն կլինի, որ դուք էլ դրա մասին իմանաք, առնվազն կրկին ուզում եմ հստակ արձանագրել։ Ունենք գործ աբսուրդի, իրավունքի նկատմամբ ծաղրի, վրեժխնդրության, քաղաքական թատրոնի, Նարեկ Կարապետյանի քաղաքական գործունեությանը միջամտելու։ Իդեպ ժամանակագրությունն էլ է շատ հետաքրքիր։ Նարեկ Կարապետյանը նախաձեռնում է մարզային այցեր, ունենում է հանդիպումներ մեր հայրենակիցների հետ, հենց իդեպ նույն մանդատները ստանձնելու, այդ պատասխանատվությունը վերցնելու որոշմանը հաջորդող ժամանակահատվածում, իդեպ որևէ մի բացասական արձագանք էլ դրա վերաբերյալ մեր հայրենակիցների պահանջատիրությունն է ընդգծվում եւ դրան հաջորդում է դատախազության կողմից միջնորդության ներկայացում ԿՀ այն տրամաբանությամբ ոնց եղել է նախկինում, երբ նույն այս կառույցը վերադարձրել էր նշված միջնորդ։ Պարոն Վարդանյան, կներեկելի 10-րդ համար Հայկ Սուքասյանը տնային կալանքի տակ է, բայց ինչքանով գիտենք մանդատը վերցնել է։ Պետք է ազատ Հայկ Սուքասյանը եւս պետք է ազատ արձակվի տնային կալանքից, ելնելով նրանից, որ այսօր 15:00-ին մեկնարկող նիստի պայմաններում նշված հարցը սպառված է լինելու։ Սահմանադրական դատարանի որոշումը սևը սպիտակով գրված է, որ ազգային ժողովի падգամավորի կարգավիճակ ձեռք բերող անձը, ով մինչ այդ կարգավիճակ ձեռք բերել է, եղել է անազատության մեջ,
կարգավիճակ ձեռք բերելու պայծ սկսած չի կարող լինել անազատության մեջ բացառությամբ սահմանադրության նախատեսված մեկ բացառիկ իհարկե, բայց պարոն Ղազինյանի դեպքում դատախազության կողմից ապահովվեց անհնարինը իրավունքի օրենքի տեսանկյունից անհնարինը, որովհետև նման բան կանխատեսել իսկապես ինչքան էլ ես նման պատկերացում ունեի եւ դրա վերաբերյալ որոշ գործողություններ էլ ձեռնարկվել էին, բայց դատախազությունը արդեն քրեական վարույթը փոխանցել է դատարան։ Այդ դեպքում արդեն ազատ Դատախազությունը ինքը այլևս լիազորություն խափաման միջոցը վերացնելու ֆորմալ առումով չունի։ Հենց դրա համար էլ արվել։ Ակնհայտ եմ այդ միտումը տեսնում, ակնհայտ։ Բայց պարոն Ղազարյանը շնորհ արդեն անձեռնամարտություն ունի, այս դեպքում դատարանավորված իրավասու չէ ինքը դառնի։ Շատ ճիշտ եք, պարզապես հիմա էլ բախվելու ենք մեկ այլ տեխնիկական խնդրի, որի վերաբերյալ եւս միջոցներ ձեռնարկելու ենք։ Պետք է տեղի ունենա գործի մակագրում դատավորին, բայց նաեւ գտնում ենք, որ հենց այս բացառիկ իրավիճակներում է, որ դատարանի նախագահը ինքը կարող է խափաման միջոցի ակտի վերաբերյալ նիստ նշանակել։ Պարոն Վարդանյան կներեք։ Հետևաբար ամփոփելով խոսքս ուզում եմ հստակ նշել։ Մեր գործընկերներից Դավիթ Ղազինյան, Հայկը Սուքիասյան միանշանակ 15:00-ին հաջորդող ժամանակահատվածում падգամավորի կարգավիճակ ձեռք բերելու, որը տրվում է ԿՀ որոշմամբ, պետք է լինեն ազատության մեջ։ Սա ոչ թե ես եմ ասում, սա ասում է Սահմանադրական դատարանը։ Այստեղ Սահմանադրական դատարանը իր որոշման ոչ թե նշում է падգամավորի լիազորությունների ստանձնում, այլ ասում է падգամավորի ձեռք բերում։ Նույնը նաև իհարկե Նարեկ Կարապետյանի վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովը падգամավորի մանդատ տրամադրելու որոշմանը հաջորդող ժամանակահատվածում չի կարող հանդիսանալ այլևս այն մարմինը, որը կարող է քննարկման առարկա դարձնել անձեռնմունքելիությանը կապված այն բանը, այն մոտեցումը, որ հենց ԿՀ-ին է տրվել այդ քննարկումը հարցի, այսինքն այս դա իրավունքից դուրս է իդեպ։ Հենց ամբողջ խնդիրը ինչու՞մն է, որ դա իրավունքից դուրս է։ Բայց մենք վերջին շրջանում իրավունքից դուրս երևույթներ հաճախ ենք տեսնում, այլ հարց, որ այդ իրավունքից դուրս երևույթները հաղթահարելով գնալու ենք առաջ։ Իդեպ, եթե դուք նայեք, թե այս ժամանակահատվածում համանման ինչ իրավիճակներ եւս հաղթահարվել են, համոզված եղեք, սա եւս հաղթահարվել։ Վարդանյան Կարապետյանն ասում է, որ ինքը պատրաստ չէ ընդդիմադիր լիդեր լինել եւ հաստորեն ստացվում է այդ հայտարարությունից հետո դուք գնում եք խորհրդարան որպես ընդդիմություն։ Սրանք հակասության մեջ չեն իրավիճակում։ Հակասություններ չեմ տեսնում, վստահ եմ դուք առիթ կունենաք նաև պարոն Կարապետյանին նշվածի վերաբերյալ հարց տալու, պարոն Կարապետյանն էլ կարծում եմ այս ժամանակահատվածում առավել քան հստակ սպառիչ պատասխանները տվել։ Գործընկերներ, շնորհակալ եմ։ Վերջին հարցը, եթե կարելի։ Կներեք, էլի կարող եք ասել Նարեկ Կարապետյանի, գիտեմ խոսել եք, բայց ինչ գործով է եւ երկու միջնորդություն է, հա, կալանք եւ մեղադրանքի առաջ։ Որքանով որ տեղեկացել ենք, այո, երկու միջնորդությունը ինչին է վերաբերում, պատկերացում չունենք, վստահաբար կարող եմ պնդումը կատարել իրավունքի, իրականության, օբյեկտիվության հետ զրո առնչություն ունեցող հանգամանք պետք է լինի։ Ինքս ոչ միայն պարզապես Նարեկ Կարապետյանի գործընկերն եմ հանդիսանում, ոչ միայն Նարեկ Կարապետյանը առաջնորդում է Ուժեղ Հայաստանի կուսակցությունների դաշինքի նախընտրական ցուցակը, ոչ միայն միասին հանդիսանում են կուսակցության խորհրդի անդամներ, այլ նաև անձնապես ճանաչելով կարող եմ հստակ ասել, օբյեկտիվ իրականության մեջ չկա մի երևույթ, որը կարող էր հանդիսանալ անձի նկատմամբ քրեական հետապնդման հանգամանք քննարկելու։ Նարեկ Կարապետյանի դեպքում մենք գործ պետք է ունենանք բացառապես մեկ հանգամանքի հետ, քաղաքական հետապնդում, քաղաքական պատվեր, վրեժխնդրություն նման ոչ իրավական պատվեր։ Սավել Կարապետյանը ընտրություններից հետո Կարապետյանը լինելու առաջվա ժամերի կանոնավորություն։ Եկեք իրադարձություններից առաջ չընկնենք։ Իսկ պարոն Վարդանյան, ասում եք գաղափար չունեք ինչ գործ։ 7:00-ին նիստն է, երբ են ներկայացրել, հիմա կդժվարանամ ասել, վստահ եմ օրերս։ Պարոն Վարդանյան, իսկ որ ասում եք, որ բացարձակ Բայց ձեր տեղյակ վերջին չեք, ինչի մասին է խոսքը քրեական գործը։ Այս ընթացքում նաև չի կանչվել որևէ նախաքննական մարմին, որևէ մի գործողություն չի եղել, ավելին։ Ուզում եմ այս հանգամանքն էլ, հա, հստակ նշել, դրանով որոշակի պատկերացում նաև հուշեմ մեր գործընկերներին, որ պատկերացնեն, թե ընդհանրապես մեր թիմի ձևը որն է։ Դավիթ Ղազինյանը տեղեկացված էր, որ իր նկատմամբ միջնորդություն կա, եւ այդ միջնորդությունը քննվել էր 10 օր հետո, հա։ Այդ ժամանակահատվածում Դավիթ Ղազինյանի նկատմամբ քրեական վարույթ չկար, սահմանափակում չկար, կարող էր օրինակ Հայաստանի Հանրապետությունը լքեր։ Լքեց, թե դրա փոխարեն ինքնակամ գնաց ներկայացավ։ Նարեկ Կարապետյանի դեպքում բոլորս միասին լսել ենք, թե ինչպես էր ներկայացվել միջնորդություն, որը ԿՀ-ի կողմից վերադարձվեց։
Ինչ արեց Նարեկ Կարապետյանը, որևէ մի իրենից գործողություն, որը դատաբարական իմաստով կարող է լինել ոչ պատշաճ վարքագծի տեսանկյունից, տեսել եք, լսել եք, ոչ, բայց սա է Հայաստանի Հանրապետությունն իրականությունը։ Պարոն Վարդևանյան, ընտրություններից հետո Սամվել Կարապետյանը նշել է, որ ինքը երկու խոշոր փաթեթային ծրագրով ներդրումներ է կատարելու Հայաստանում եւ նաեւ ասել է, որ ինքը կարող է համագործակցել Ռուսաստանի Դաշնության հետ, որպեսզի հայկական գյուղմթերքը արտահանվի ռուսական շուկա։ Պարոն Կարապետյանը, Պարոն Կարապետյանը իր մտահոգությունը նաեւ դուք հաշվի առեք, երբ մենք խոսում ենք Սամվել Կարապետյանի ազգային բարերար լինելու մասին, մենք խոսում ենք ընդհանրապես մարդու թե կենսագրության, թե ընդհանրապես իր մոտեցումների մասին։ Այո, Սամվել Կարապետյանի մտահոգությունները, նաև ապրումակցումը հենց նույնիսկ հանգեցրել էր նրան, որ նման հայտարարություն արել էր, նման պատրաստակամություն ընդգծել էր։ Մնացած հարցերի հետ կապված ես անկեղծորեն եմ ասում, նման վարկած կամ նման տարբերակ դիտարկելու նույնիսկ ողջամիտ հնարավորությունը չեմ տեսնում։ Դուք մի բան հաշվի առեք, Սամվել Կարապետյանը, եթե պարզապես կես քայլ նահանջ կատարեր հեռավոր դեռ 400 օր առաջ, վերջինս ոչ թե 1 ժամ կլիներ խափաման միջոցի ինտենսիվության պայմաններում, այլ որևէ մի այս ամբողջ ռեպրեսիաներից, նույն որի շրջանակներում այսօր նաև Նարեկ Կարապետյանի վերաբերյալ կա այս միջնորդությունը չէր լինելու։ Իսկ Սամվել Կարապետյանը փոխարեն արդեն 400 օրը ինչ կալանավորված է, Հայաստանում կան այսօր բազմաթիվ նաև այլ քաղբանտարկյալներ, որոնք պարզապես խոսում են, որ նման ձեր հարցադրման նույնիսկ նվազագույն իրականության հետ առնչություն չի կարող լինել, բայց առիթից օգտվելով ուզում եմ պարզապես նաև ազատություն մաղթել բոլոր քաղբանտարկյալներին։